Մեծ արգոպան վարչապետ, ձեր թույլտվությամբ կընթերցեմ մի հատված քաղաքական մի հայտարարությունից, որը ստորագրելու առաջարկ է արվել երկրորդ և երրորդ նախագահներ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին։ Հայտարարում ենք, մեջբերում եմ, հայտարարում ենք, որ անկախ նախկինում մեր ունեցած սկզբունքային տարաձայնություններից և սուր հակասություններից, գիտակցելով մեր պատասխանատվությունը երկրի ճակատագրի հանդեպ, անձնապես չհավակնելով իշխանության նոր ձևավորվելիք համակարգում որևէ պաշտոն զբաղեցնելու, առաջիկա ընտրություններին մենք մասնակցելու ենք մեզ սատարող քաղաքական ուժերից, հասարակական կազմակերպություններից և հեղինակավոր մտավորականներից կազմված ազգային համաձայնության դաշինք անվանումը կրող ցուցակով։ Ես ասեցի, թե ում է արվել այս հայտարարությունը ստորագրելու առաջարկը, բայց չասեցի, թե ում կողմից, որովհետև անձամբ մոտ 3 անգամ ստուգել եմ համոզվելու համար, որ աչքերիս տեսածը իրականություն է, այս առաջարկը արվել է առաջին նախագահ Տեր Պետրոսյանի կողմից, ես իհարկե անձամբ շոկի մեջ եմ, թե ինչպես մարտի 1-ը դարձավ մեջբերում եմ սկզբունքային տարաձայնություն և սուր հակասություն, բայց այն ու ամենայնիվ իմ պարտքն եմ համարում, որպեսի մեր քաղաքացիները լսեն նաև ձեր տեսակետը այս ամենի կապակցությամբ։ Հարցինք պատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր քաղաքական ընդդիմադիր քաղաքական գործունեության ընթացքում 2 անգամ փորձել է անել պատկերավոր ասած իշխանափոխություն կամ հեղափոխություն։ Մեկ եղել է 2008 թվականի ժողովրդական կամ ժողովրդավարական հեղափոխությունը, որը չի ստացվել, ձեզ հայտնի կամ գուցե նաև անհայտ, մեզ անհայտ հիմա կարող է պարզվի միջև հիմա պատճառներով։ Երկրորդը եղել է բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որի ճակատագիրը բոլորս գիտենք, թերևս պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել և այս անգամ անել ավազակապետական հեղափոխություն։ Ես ուրիշ իմ կարգավիճակի բերումով մերկու տերմին էլ կա, հիմա ուղղակի չեմ օգտագործում, բայց կռահեցիք ավազակապետականի շարունակությունը։ Գիտեք, ես հիմա անկեղծ ասած ինչ մտածեցի, որ մարդիկ կային, որ 1997-98 թվականներից ասում էին, այս թատրոնը, այս խաղը, այս քաղաքական պրոցեսները եւ այլն։ Եվ հիմա այս խոսակցություններ ենթադրում եմ ավելի կակտիվանան և այդպես պնդող մարդիկ կասեն նաև իմ և ոչ միայն իմ երեսով կտանք, ասեն տեսակ, որ այն ժամանակ ասում ենք, այս ամեն չթատրոնա, իզուր գնացեք այդ ամեն չի մեջ մտակ, և այլն և այդպես շարունակ։ Եվ ուրիշ բան եմ ուզում ասել, որ պաստորեն միակ բանը, որ կամ քաղաքական գործունեության ընթացքում Լևոն Տեր-Պետրոսյանին մեծ ճշգրտությամբ հաջողվել է նախկինում Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի իշխանության բերելն է և իշխանության պահելն է, որը պաստորեն ոմանց ձեզ հայտնի և դահլիճում ներկա և ոչ միայն դահլիճում ներկա մարդկան ջանքերով խափանվել է։ Ես որևէ այլ մեկնաբանություն գիտեք չունեմ, իսկապես դուք ձեր հարցի մեջ ասցիք, որ պաստորեն 2008 թվականի մարտի 1-ը սկզբունքային տարաձայնություն է և կարող եմ հաջողություն մաղթել մեր ժողովրդին և վստահություն հայտնել ձեզ բոլորիդ, որ ավազակապետական հեղափոխությունը չի ստացվի, շնորհակալ։ Արձագանք, պարոն վարչապետ, արձագանք կներողություն։ Չկա արձագանք, շնորհակալություն, պարոն վարչապետ։